Վերջին շրջանում մենք ադրբեջանական կողմից տանում ենք խիստ իրարամերժ ազդակներ եւ հայտարարություններ, որոնց հիման վրա կարելի է ենթադրել, որ հուլիսյան մարտերը հուշքը հարված են հասել ոչ միայն ադրբեջանի ռազմական հուշքը հարված է հասել ոչ միայն ադրբեջանի զինված ուժերին, այլև դիվանագիտական ուժերին. Եվ այս առումով նշեմ, որ որքան էլ որ շարունակվի ադրբեջանի դիվանագիտական ներուժի դեգրադացիան, հայկական կողմը այդ մակարդակի չի իջնելու։ Ըստ ադրբեջանական կողմի վարկածի, թե երկկողմ, թե բազմակողմ հարթակներում դաշնակցային հարաբերություններ ունեցող երկրները, տվյալ պարագայում Հայաստանը եւ Ռուսաստանը, չպետք է սերտ համագործակցություն ունենան նաեւ ռազմաարդյունաբերական ոլորտում։ Գուցե բացահայտում արեմ իրենց համար, բայց Հայաստանի եւ Ռուսաստանի միջև դաշնակցային հարաբերությունը հաստատվել են դեռևս 90-ական թվականներին եւ պարզապես տարակուսանքի արժանի, որ Ադրբեջանը հենց այսօր է բացահայտել աշխարհաքաղաքական այդ իրականությունը։ Գիտեք, ինչպես նշել է Հայաստանի Հանրապետության արտգործ նախարար Զորավ Մնացականյանի Ինտերֆաքսին տված իր հարցազրույցում, մենք Հայաստանը պատրաստ է շարունակել աշխատանքները խաղաղ շրջանակներում։ Մենք նաև իգիտություն ենք ընդունել մինչ այդ խաղաղգործընթացի վերականգնման վերաբերյալ Ադրբեջանի արտգործնախարարի հայտնած ցանկությունը, որը վերջինս հայտնել է Ռուսաստանի Դաշնության այցի ժամանակ ժամկետների մասով, ինչպես մենք մշտապես ասում ենք, որ երբ որ լինեն հստակ ժամկետներ, դրա մասին հանրությունը ըստ կարգի, ինչպես եղել է եւ նախկինում տեղեկացվում է։ Հայկական կողմը հուլիսյան մարտերից հետո ներկայացրել է խաղաղգործընթացի վերաբերյալ իր մոտեցումները, որոնք ներկայացվել են վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից հուլիսի 23-ին կառավարության միստի ժամանակ։ Եվ այդ մոտեցումներում կենտրոնական դեր է խաղում ուժի սպառնալիքի կամ ուժի կիրառման բացառումը, ատելության հրատարակության դադարեցումը և հրադադարի ռեժիմի ամրապնդումը։ Ըստ մեր գնահատականների, այդ մոտեցումները նաև առաջնահերթություն են ՀԱԿ-ի Միսկի խմբի համանախագահների և համանախագահող երկրների մոտ։ Բազմից ենք հայտարարել, որ հրադադարի ամրապնդումը Հայաստանի առաջնահերթություններից է խաղաղգործընթացում, առանց որի անհնար է պատկայացնել խաղաղգործընթացի զարգացումը։